Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը, կոռուպցիայի հակազդման ուղությամբ տարվող հետևողական աշխատանքների շրջանակներում ակտիվորեն համագործակցելով Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի հետ, բացահայտել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի պաշտոնատար անձի կողմից առանձնապես խոշոր չափի կաշառք պահանջելու և ստանալու դեպք Մասնավորապես Հայաստանի Հանրապետության Ազգային Անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակազդման դեպարտամենտում ստացված օպերատիվ տվյալների հիման վրա ձեռնարկված համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բարձվել է որ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Կոտայքի մարզային քննչական վարչության Աբովյանի քննչական բաժնի նախկին ՀԿԳ քննիչի Պաշտոն զբաղեցնող Ս.Ս.-ն աշխատանքից ազատվել է ցույցի թվականի հունվարին, հանդիսանալով պաշտոնատարան Պետական մարմնում Հ Արձային քնչական վարչությունում մշտապես իրականացնելով իշխանության ներկայացուցիչի գործառույթներ, իր վարույթում քննվող Սպանության փաստով հարուցված քրեական գործով Մեգադրիալ ՀԱ-ին մեղսագրվող մեգադրանքը առավել նվազ ժամկետով ազատաձերկում նախատեսող հոդվածով փոփոխելու համար Վերջինիս Մորից ԱԱ-ից վահանջել եւ ստացել է առանձնապես խոշոր չափերով շուրջ 19.400.000 ՀՀ դրամին համաժեք 40.000 ԱՄՆ դոլար կաշառք գումար։ Նույն միջոցառումների շրջանակներում པարզվել է որ ՍՍՆ իր պաշտոնավարման ընթացքում իր վարույթում քննվող մեկ այլ քրեական գործով մեգադրյալի օկտին որոշակի գործողություններ կատարելու համար վերջինիս հորից ստացել է շուրջ 230000 հհ դրամի համաժեք 500 ամն դոլար կաշառք գումար։ Ձերքի արթիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում նախապատրաստված նյութերը օրենքով սահմանված կարգով փոխանցվել են Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտե, որտեղ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվացի 4-րդ մասի 2-րդ կետով, 312-րդ հոդվացի 3-րդ մասի առաջին կետով եւ 313-րդ հոդվացի առաջին մասի հատկանիշներով հարուցված քրեական գործի ճերճանակներում իրականացված օպերատիվ քննչական միջոցառումների արդյունքում ծույն թվականի մայիսի 17-ին վ ված դեպքերով անցնող անզինք Բերմանեն յենթարկվել Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտե։ Սեսեն եւ Գորցովանցտոխ եւս մեկ անձ ձերբակալվել են։ Նախաքննության մարմին կազմից իրականացվում են անհրաժեշտ քննչական միջոցառումներ դեպքերի հանգամանքների ամբողջական ճարزبանման ուղությամբ։ Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով